Բարիօր, այսօր Մեդիա կենտրոնը նախաձեռնել է բացօթյա քննարկում, քննարկելու հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները Երևանում, ինչ է կատարվում, ինչ է անում քաղաքապետարանը եւ հատկապես հաշվի առնելով այն, որ ավականու գործունեության արդեն 1 տարին բոլորել է եւ մենք բոլորս հիշում ենք նախընտրական ծրագրերը եւ կուզեինք նաեւ խմբակցություններով անդրադառնալ, թե որքանով է իրականացվել նախընտրական ծրագրերում նշված կետերը եւ որքանով են դրանք իրատեսական։ Մեր քննարկման բանախոսներին ես այժմ կներկայացնեմ, նշենք, որ մենք հրավիրել ենք քաղաքապետարանը ավական ու բոլոր խմբակցություններին, հանրապետական խմբակցությունը չի մասնակցել, բայց մենք ունենք քաղաքապետարանի աշխատակցի, հուսանք հնարավորինս հարցերին պատասխաններ կտրվեն նաև նախընտրական ծրագրի մասով։ Մեր բանախոսներն են այսօր Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի սոցիալական ապահովության վարչության պետի տեղակալ Մհեր Բաղդասարյանը, Երևանի ավականու Բարև Երևան խմբակցության ղեկավար Անահիտ Բախշյանը, Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Թամար Պողոսյանը, Ազգային ժողովի սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի փորձագետ Արևիկ Խաչատրյանը, հաշմանդամություն ունեցող անձանց շահերի պաշտպանության ազգային դաշինքի նախագահ Զարա Բաթոյանը եւ Ունիսոն հասարակական կազմակերպության ղեկավար Արմեն Ալավերդյանը։ Մեր քննարկմանը մասնակցում են նաեւ այլ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ովքեր կարող են իրենց հարցերը ուղղել։ Թերևս սկզբում անդրադառնանք քաղաքապետարանի դիրքորոշմանը պետական ծրագրով։ Լավ, ինչ է նախատեսվում, ես մի քանի դրույթներով նշեմ։ Գիտենք, որ վերջերս ավտոկանգառների հետ որոշում կայացվեց, որ հաշմանդամություն ունեցող անձանց համար կտրվեն հատուկ տեղեր։ Անդրադառնանք նաև տրանսպորտային միջոցներին հատկապես, որովհետև բոլորս հիշում ենք, որ երբ որ գալիս էր մեծ խմբականակ ավտոբուսների, հատուկ նշվում էր, որ դրանք հարմարեցվելու են, բայց մենք չտեսանք այդ հարմարեցված ավտոբուսները։ Տրանսպորտից սկսենք, այսպես ասեմ, հետո նոր կանդրադառնանք փողոցներին։ Ուրեմն նախև առաջ ասեմ, որ շատ կարևոր մի ավականունից տեղի ունեցավ, որի ժամանակ, ինչպես դուք նշեցիք, այդ կայանատեղիների հետ կապված ոչ միայն հատուկ կայանատեղիներ նշարուրեցին, այլ նաև այդ տեղերում կայանելը հաշմանդամ ունեցող անձանց համար լինելու է անվճար։ Դա նախև առաջ։ Ինչ վերաբերվում է տրանսպորտին, ուրեմն դուք ճիշտ եք, կար նման խոսակցություն, որ ներկրվող ավտոբուսները պետք է հարմարեցված լինեն հաշմանդամություն ունեցող անձանց համար, սակայն տեղում Հայաստանում այդ տենդերները, երբ որ կայացան, տեղում ոչ մեկ չկարողացավ ապահովել այդ սպասարկում, այսինքն ավտոբուսները հարմարեցնել հաշմանդամներին։ Այժմ քաղաքապետարանի բյուջեից տրամադրվել է գումար, և այս տարի նախատեսվում է ներկրել ևս 10 ավտոբուս, որոնք ամբողջությամբ հարմարեցված են լինելու վերելակներով հաշմանդամություն ունեցող, տեղաշարժման խնդիր ունեցող անձանց համար, և կարծում եմ դրանով չի սահմանափակվի 10-ով, դա ընդամենը առաջին քայլն է տրանսպորտի ոլորտում։ Զարա, դուք հավատում եք քաղաքապետարանի այս խոստմանը, որտեղ այսպիսի խոստումներ լսել ենք բազմիցս։ Դուք անձամբ հավատում եք, որ կիրականանա այն։ Ճիշտ ասած, ես լավատես եմ։ Պարզապես մի հարցեր ինձ ուզում, տեղում են հարմարեցվելու, թե հարմարեցված ավտոբուսներ են արդեն ներկրվել։ Արդեն հարմարեցված ավտոբուսները ներկրվում, քանի որ, ինչպես նշեցի, տեղում ոչ մեկ չկարողացավ ապահովել այն նորմատիվները, որը պահանջվում էր։ Իմիջիայլոս նաև նշեմ, որ այդ բոլոր նորմատիվները համաձայնեցվում են հասարակական կազմակերպությունների հետ, ինչպես նաև ներկա գտնվող ոչ միայն ավտոբուսները, բոլոր այն նորմատիվները, թեքահարթակները, հարմարեցումները, որ այսօր Երևանում բազմաթիվ տեղերում ակնհայտ ձևով շատացել են ու դեռ շարունակելու են, բոլոր այդ նորմատիվները համաձայնեցվում են հասարակական կազմակերպությունների հետ։ Այսինքն ամբողջությամբ հարմարեցված ավտոբուս ի սկզբանե այդպեսին պիտի ներկայացնեն։ Այո։ Տիկին Պողոսյան, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ծրագրում քաղաքապետարանի այդ ավական ընտրություններին նշված էր, որ պետք է կտրուկ բարելավել հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժման հնարավորությունները, և ծրագիրը խիստ իրատեսական էր համարվում։ Ես ուզում եմ իմանալ, մեկ տարվա ընթացքում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ինչ քայլեր է ձեռնարկել։ Չգիտեմ, շինությունները մենք գիտենք, որ բազմաթիվ են, և կանդրադառնանք, որ կառուցվում են, բայց հարմարեցված չեն։ Կոնկրետ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ինչ է արել։ Շնորհակալություն։
ստացում եմ, որ շատ կարևոր է այսպիսի ձևաչափով քննարկումները, որտեղ ստացում եմ այնպես, որ մենք ավելի շատ ակտիվ ենք լինում նախընտրական շրջանում, քան հաջորդ տարիներին եւ յուրաքանչյուր տարի ավարտելուց հետո այսպիսի ձևաչափով հաշվետվությունը հասարակության ավելի կարևոր է, քան նախընտրական խոստումները։ Ես ուզում եմ ուրախությամբ նշել, որ եւ իմ գործընկեր ինչպես նշեց, վերջին ավագանու որոշումը, որը կապված էր հաշմանդամություն ունեցող մարդկանց պետական տուրքերի նկատմապարտություններ սահմանելու վերաբերյալ նախագիծը, որի պատճառով անվճար ուրեմն վճարովի ավտոկայանատեղերում կայանման համար 15 րոպեն, 5 սահմանված միջև 5 րոպեն դարձավ 15 րոպե, դա ուրեմն այս որոշման նախաձեռնության հեղինակներից մեկը Բարգավաճ Հայաստան խմբակցությունն էր, քանի որ միաժամանակ նույն հարցի վերաբերյալ կար երկու նախաձեռնություն, քաղաքապետի նախաձեռնություն եւ Բարգավաճ Հայաստան որպես նախաձեռնության հեղինակ, ես համաձայնվեցի հանդես կանք մեկ իրավական ակտով եւ ըստ էության այստեղ Բարգավաճ Հայաստանի այս առաջարկությունը ընդունվեց եւ ավագան որոշման կողմից դարձավ այսօր գործող ուրեմն որոշում։ Սա կարծում եմ արդեն իրավական մի օրինակ եմ բերում։ Ես շատ կարևորում եմ ընդհանրապես մեր բոլոր խմբակցությունների դերը, աննախադեպ շատ եմ կարևորում, երբ որ քննարկվում էր ուրեմն հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին 2014 թվականի Երևանի զարգացման ծրագիրը, այստեղ մեր խմբակցությունները բավականին ակտիվ նախաձեռնություններով, առաջարկություններով հանդես են եկել, եւ քանի որ Տիկինը Բաշյանն է ներկա, մենք բազմաթիվ հանդիպումներ ու ձևաչափերով քննարկումներ ենք ունեցել, եւ հնարավորինս ուրեմն տեղափոխման դժվարություններ ունեցող անձանց այս հիմնախնդիրները, չեմ ուզում հաշմանդամար շատ ասել, սա իսկապես շատ կարևորվել է եւ Բարև Հայաստան, Բարև Երևան խմբակցության կողմից եւ մեր կողմից, եւ պիտի ասեմ, օրինակ ես երեք դուր, քանի որ այս հրավերը ստացել էի, դուրս եմ գրել հենց այս ծրագրից այն կետերը, որի ընդունման համար մեր խմբակցությունները ունեցել են շատ կարևոր դերակատարում։ Նայեք, ուրեմն ծրագրի մեջ քաղաքաշինություն եւ ճարտարապետություն բաժնում նշված հիմնախնդիրներից մեկ երակա խնդիրներից, քաղաքաշինական միջավայրում տեղաշարժվելու դժվարություն ունեցողների համար տեղաշարժման մաչելության ապահովման ուղված համալիր ծրագրերի մշակումը, սա շատ կարևոր ընդգրկուն թեմա է, եւ մինչեւ տարվա մեջ մենք հետամուտ պետք է լինենք, թե այս ծրագրի շրջանակներում ինչ ենթածրագրեր են իրականացվել, այսինքն սա պարտավորություն է։ Երկրորդը՝ շինարարություն եւ բարեկարգում բաժնում, ծրագրի նշված նախատեսված է թե քահարթակների կառուցում ծրագիրը, այնուհետեւ տրանսպորտ բաժնում նախատեսված է, որ կայանատեղերի կահավորման ուրեմն աշխատանքների շրջանակներում հաշմանդամների կանգնած տեղափոխող տրանսպորտային միջոցների համար առանձնացված տեղերի ուրեմն նախատեսման խնդիրը, որը ըստ էության այս որոշման պատվականով այս խնդիրը լուծվեց, այնուհետև հաշմանդամների տրանսպորտային սպասարկում, սա վերաբերվում է ուրեմն նախատեսված է, որ 2014 թվականին 10 ավտոբուս սայլակավոր հաշմանդամների տեղափոխման համար պետք է հարմարեցվեն, այնուհետև ինչ ընթացքում է արդեն իմ գործընկերը այստեղ ներկայացրեց։ Կարծում եմ, որ սրանք արդեն այն առանցքային խնդիրներն են, որ եթե միայն 2014 թվականի ծրագրում այստեղ մենք լուրջ հաջողություններ եւ առաջընթաց ունենանք, սա կարծում եմ արդեն բավականին լուրջ աշխատանք է մեկ տարվա շրջանակներում։ Իհարկե, սա շարունակական աշխատանք է, ես չեմ կարող ասել, որ այս խնդիրները լուծվելով կամ 14 թվականի այս ծրագրերի մեջ նշված ծրագրերն իրականացնելով խնդիրը լուծվում է, սրանք մշտական շարունակական ծրագրեր են, եւ այդ շարունակականության համար այստեղ ներկած առնվազն բոլոր կողմերի ամենօրյա ճանաչական աշխատանքն է պահանջում, եւ ես կարծում եմ, որ առաջին տարին այս առումով չմոռանանք, որ նաեւ մենք ավագան ու նոր անդամները, օրինակ մեր խմբակցության մեջ 17 անդամից 15 նոր անդարված ավագան ու անդամներին ավելի շուտ մենք կայացման փուլ անցանք մեր լիազորությունների, հստակ պարտավորությունների, այսպես ասած, դաշտը ճշտեցինք, եւ կարծում եմ 2015 թվականին էլ ավելի արդյունավետ պիտի լինենք մեր առաջարկություններով եւ հաշվետվությունները։ Կար առաջընթաց, եւս մեկ ուրախալի նախաձեռնություն, որ հիմա աշխատում ենք նաեւ մասնավոր սեկտորի հետ եւ քաղաքապետարան եւ մենք եւ նրանք իրենց միջոցներով, հասկանալով, որ ոչ թե միայն նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց, այլ սահմանական սայլակով հղի կանանց, ծերերի, երմարդկանց, մի խոսքով շատ շատերի համար հարմար է այդ հարթ անարգել մուտքը, եւ ես ուզում եմ առիթից օգտվել եւ կոչ անել մեր ճարտարապետներին, նախագծողներին, որպեսզի նորակառույցեն ուսուներում չնախատեսեն թե քարտակներ, ես շատ եմ խնդրում, պետք է թե քարտակ, պետք է անարգել մուտք,
Հների համար է թե քարտակները, որտեղ արդեն կա գոյություն ունեն եւ պետք է մի ձեւ հարմարեցնել, բայց նորերը խնդրում եմ այդպես նախագծեք, որպեսզի ինչպես տանում է համընդհանուր դիզայնի universal design, այդպես միջազգային հասկացություն կա, նորմատիվներին համապատասխան, դա բոլորին է հարմար, ոչ մեկին պետք չի այդ իբր թե գեղեցկացնող աստիճանները, որոնք շատ հաճախ տանում են դեպի վեր, հետո դեպի վար, մի խոսքով անիմաստ ֆունկցիա են կատարում։ Եվ նաև ուզում եմ մրցել, որ քաղաքում ոչ մի տեղ, որտեղ ես եղել եմ, բազմաթիվ եվրոպական երկրներում, ես չեմ տեսել լիակատար մատչելիություն, բայց միանշանակ բոլոր պետական, վարչական և մշակութային խոշոր օջախները անպայման պետք է հարմարեցված լինեն։ Այդ առումով մեզ մոտ մշակութային օջախները դեռ բավականին տխուր վիճակում են։ Նաև մենք ունենք երջախում, Պարոս Կամենյան երջախումը, որը բոլորը գիտեք, եւ մեզ համար միշտ 1-2 ընտրություն կա, որտեղ մենք կարող ենք ելույթ անել, որտեղ նույնիսկ եթե որոշ բաներ արված էր մուտքի համար, ապա մոռացել է, որ հաշմադամություն ունեցող մարդը ոչ միայն կարող է հանդիսատես լինել, այլ նաև կատարող արտիստ։ Որքանով է իրականում գործարկելի, հա, այսինքն որքանով է պրակտիկ այդ ամենը, որոշ բաներ իհարկե անզեն աչքով էլ երևում է, մասնավորապես թե քարտակների իմաստով, նոր կարծով թե քարտակները միանշանակ դրանք շատ ավելի լավն են։ Ինչ վերաբերում է ավտոկայանատեղերին, ապա ինձ համար պարզապես անձամբ ինքս չեմ փորձել, պարզապես եթե մենք անզեն աչքով տեսնում ենք, որ բոլոր մեքենաների համար հավասարապես չափված նույն տեղերն են, հա, նկարած, շատ սովորական մի բան, մենք կարող ենք այս քննարկումից հետո ուղղակի մոտենալ այդ կանատեղին ու տեսնել, եթե կանգնի այդ մեքենան այդ տեղում, սայլակով մարդը կարողանա մոտենալ ղեկին, դուռը բացել, հա, կամ կողքից որպես ուղևոր կարողանա մեքենայի մեջ նստել, թե ոչ։ Սա հարց է, այնինչ ասում եմ, որ այդ բոլոր չափանիշներին համապատասխանում է, բայց չի կարող այդպես լինել, եթե բոլոր մեքենաների տեղերը հավասարապես են գծված և նկարված է հաշմանդամություն ունեցող անձի, հա, այդ նկարը սայլակով։ Իհարկե նախաձեռնությունը շատ ողջունելի է և առանձին հատկացված տեղերը ամենաարագ իսկապես իրականացվեցին, որովհետև դեռևս 2013 թվականի հոկտեմբերին, երբ հասարակական կազմակերպություններով երթարեցինք Երևանը, նաև մեր քաղաքն էր բազմաթիվ քննարկումներ, լուսաբանումներ եղան ԶԼՄ-ների կողմից առաջարկներ, միանգամից առաջարկը ընդունվեց և այդ տեղերը հատկացվեցին դեռևս 2013 թվականի վերջին։ Ուրիշ բան է, որ դեռ կարգը չկար, թե ում պետք է թույլ տալ այդ կայանատեղեր անել, այսօր արդեն դա կա և շուտով նաև կտուգանվեն այն վարորդները, ովքեր կզբաղեցնեն այդ տեղերը, ինչը եւս շատ ուրախալի է, կարծում եմ, որովհետեւ դա եւս մշակույթ է ձևավորում եւ շատ կարեւոր է, որ նաեւ հենց այդ գումարները գնան քաղաքապետարան, որպեսզի կարողանան նաեւ մաչելության խնդիրը լուծել, ինչու ոչ։ Շատ կարևորում եմ ոչ միայն նոր ծրագրերը, հա, նոր ինչ-որ նախաձեռնությունները, որոնցով մենք իհարկե առաջ կգնանք, բայց շատ դանդաղ։ Ուրիշ հարց է, որ երբ կա Երևանի, հա, համայնքի զարգացման ծրագիր, այդ բոլոր ծրագրերում մենք նախատեսենք պրիմիտիվ բաներ, որ օրինակ երբ վերանորոգվում են դպրոցները, երբ կառուցվում են նոր թանգարաններ, օրինակ Կոմիտասի թանգարանը, հա, ինձ հետաքրքիր է դա մաչելի է, թե ոչ։ Քաղաքաշինության նախարարի հրամանով 2007 թվականից բոլոր շինությունները, որոնք վերանորոգվում են, որոնք հիմնանորոգվում են և նոր են կառուցվում, պետք է հարմարեցված լինեն, այսինքն մենք հիմա որևէ բարեգործություն և ինչ-որ նորամուծություն չենք անում, ենք ընդամենը հետևում ենք մեր իսկ ստեղծած օրենքներին։ Փոփոխությունները ցավոք միայն վերջին 1 կամ 2 տարվա ընթացքում են իրականացվում, բայց ես պետք է ասեմ, որ նաև այն վատ թե քարտակները, որոնց մասին պարոն Ալավերդյանը խոսեց, այո, դրանք ևս կառուցել էր մեր քաղաքապետարանը։ Մեզ համար անձերը կարևոր չեն, մարդկանց համար, ծնողների և երեխաների, ովքեր դուրս են գալիս, հա, մեզ համար կարևոր չի, թե այդ որոշումը ով է կայացնում, ինչպես են կառուցում դրանք, մեզ համար կարևոր է, որ մենք մեր քաղաքում ունենանք այդ հնարավորությունները։ Ինչ խոսք, վերջին 1-2 տարվա ընթացքում փոփոխությունները բավականին մեծ են, բայց դա դեռ բավական չէ, որովհետև
նման տեմպերով առաջ գնալով մենք շատ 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 երկար ժամանակ կխլենք եւ այդ ընթացքում պարզապես մարդկանց կյանքը անցնում է եւ մարդիկ ոչ թե ապրում են, այլ սպասում։ Ինչի կարծում եմ, որ նրանց իրավունքների կոպիտ խախտում է եւ խտրականության դրսեւորում նաեւ։ Տիկին, այո, ունենալու ենք, տիկին, ավելացրեք նոր հետո հարց կուղեմ։ Ուրեմն վերադառնալով պարոն Ալավերդյանի ասացին, հա, թե քարտակների հետ կապված, նախ ուզում եմ երկու թիվ ուղակի մեջ բերեմ, հա, որ 2013 թվականին տրամադրվել էր 20 միլիոն դրամ բյուջեից եւ կառուցվել է 81 թե քարտակ եւ հարմարեցում, հա, Երևան քաղաքում։ Ինչի՞ եմ այս թվերն ասում, քանի որ ուզում եմ հատուկ մատնանշել, որ 2014 թվականին տրամադրվել է 2 անգամ ավել, այսինքն 40 միլիոն դրամ, եւ նախատեսվում է կառուցել մոտ 200 թեքա արտակ։ Թեքա արտակ ասած, այսինքն 200-ից ավել հարմարեցումներ են նաեւ կառուցվում։ Պարոն Ալավերդյանը որ մատնանշեց, հա, այդ ճիշտ է, կան թեքա արտակներ, որոնք նախկինում կառուցվել են եւ չեն համապատասխանել։ Բայց երևի ավելի ճիշտ կլինի նայել այն, ինչ արվում է այսօր, հա, այսօր քաղաքի հսկողության տակ բոլոր վարչական շրջանների ճարտարապետների ներկայությամբ, վարչական շրջանի ղեկավարների ներկայությամբ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչների ներկայությամբ, ուրեմն նախագծվում են անվճար այդ թե քարտակներն ու հարմարեցումները, այդ հարմարեցումները հատուկ եմ նշում, որտեղ ինչպես պարոն Ալավերդյանը ասաց, ամենտեղ չի, որ թեքա արտակը պարտադիր է կամ նպատակահարմար։ Այդ հարմարությունները եւս բավականին ծավալուն աշխատանքով իրականացվում են։ Եվ ինչ էի ուզում կարևորը ասել, որ կարևոր դրույթը նա է, որ այսօր այդ ամենը արվում է համատեղ, այսինքն ոչ թե թղթի վրա, ոչ թե խոստում որպես, այլ իրական աշխատանք է տարվում եւ շատ խիստ հսկողության ներքո։ Ինձ թվում է միայն այդ դեպքում կլինի արդյունավետ աշխատանքը։ Տիկին Բախչյան, բարև Երևանը մշտապես հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությամբ է հանդես եկել, կխնդրեի ներկայացնեք կարճ այս մի տարում ինչ գործունեություն ծավալեց հենց ավականն ու գործունեությանը հատկապես անդրադառնանք, եւ ինչպես է գնահատում քաղաքապետարանի գործողությունները այդ ուղությամբ։ Չեմ ուզում կրկրմվել, բայց այդ բոլոր հաջողությունները, ձերբերումները, որի մասին նշում են, իսկապես համատեղ աշխատանքով է եղել եւ բոլորի ծրագրերը, ինչ որ այսօր կան, բոլորի մեջ բարև Երևանի առաջարկություններն էլ եղել եւ նախաձեռնությունը գնահատել այն, որ այսօր քաղաքապետարանը իսկապես հետևում է հաշմանդամների հարմարեցված քաղաք ունենալու խնդրին, սա, այո, երևում է։ Եվ պետք է նշեմ քաղաքապետին երիտասարդ օգնականին, ազգանու չգիտեմ, Սամվել Մերթարջանին, հա, ճիգարով տղա է, դա նկատելի է, երբ դիսպետչերականների ժամանակ դրանք ամեն երկու շաբթի են լինում, ինքը նաև հատուկ զեկուցում է այն մասին, թե մասնավոր որ օբյեկտներն են, որոնք գործելուց հետո իրենց հանձնարարվել է հարմարեցում անել, արել են կամ չեն արել։ Պարզվում է շատերը հնարավորություններ չունեն հարմարեցնելու, այնպես է սարկված, բայց ով որ ունի, հիմա քաղաքապետարանը պարտադրում է։ Իհարկե այս քայլերը նկատելի են, բայց ինչպես Զարան ասաց, 2007 թվականից գործում է քաղաքաշինության մասին օրենքը, որը այդ թվից էր պարտադրում ունենալ այդ հարմարեցումները, եւ այդ չենքերը սարկվել են, շահգործման են անցնել, ավարտական ակտեր են ստորագրվել ակնհայտորեն օրենքի խախտումներով։ Հիմա այն ժամանակ եղել է ուրիշ մարդիկ այս իշխանության գլխի եւ իրենք օրենքը չեն կատարել։ Այսօր նույն քաղաքական ուժի մի այլ անձ է, այն իր նախորդի արած սխալների համար նաեւ ինքը պետք է պատասխան տա, որտեղ իր թիմակիցն է արել։
Եվ սա թողականջների նողանեն հանրապետական կուսակցության բոլոր, բոլոր ղեկավարները, պաշտոն գրավողները, մեկի չարածը միսիտ հարամ է լինելու։ Այս մեկ, երկրորդ, այն, որ այսօր հանրապետական խմբակցությունից մարդ չկա, ես նրան հատուկ եմ ուզում անդրադառնալ։ Բարգավաճ Հայաստանը վերջին նիստին ուներ մի շատ կարևոր նախագիծ, ճեպազրույցներ, երբ կանոնակարգով, Երևանի կանոնակարգով կպարտադրվեր յուրաքանչյուր նիստից հետո, ավականո նիստից հետո խմբակցությունները այս ենց նստեին և 20 րոպե խոսեին այն մասին, թե ինչ եղավ, ինչ նախագիծ և այլն, տարբեր, ինչպես ազգային ժողովում է։ Ուրեմն հանրապետական խմբակցության, այսպես ասած, կարմիր գիծը հակառակվելու, սա էր, ով է ձեզ խանգարում, որ դուք գնաք հաշվետու լինեք, ինչ է, պտի մենք գրենք, երբ հանդիպեք լրագողների, երբ ուզում ենք, մենք գնում ենք, մենք ասում ենք, ուր են։ Հիմա կոնկրետ հարցի վերաբերյալ կա հաշվետվության օր, և մենք այսօր կարծես դրամարենք են, և իրենք չկան, չնայց տիկին Պողոսյանը ասեց, որ ես վերջին նախագիծը, որ ընդունվեց, նաև իրենց հետ է համա, հա, բայց միայն իրենք են ստորագրել։ Ես իմ համար ես հանել եմ, հաշվարդում առաջարկություն ընդունվեց, ես համաձայնվեցի հեղինակների, ես առանձին ունեի միջև 15 րոպե դարձնելու, նրանք ասին, քանի որ մեր հատետը ավելի, շատ լավ, այն մյուս կետն էր, բարև Երևանի նաև առաջարկն էր, այսքան դարձրեցին միայն իրենցը, շատ լավ, կարևորը որ գործը լինի, այո, կարևորը գործը լինի, բան չենք ասում, բայց կարող էին գալ էստեղ և հասարակությանը գոնե իրենց արածի մասին ասեին։ Եթե ասելիք հարցեր այլ հասարակական կազմակերպություններ, իհարկե, իհարկե։ Ուրեմն երկու անգամ հնչեց շատ կարևոր գաղափար։ Միկրոֆոնը մոտ պահեք։ Միաժամանակ մեր դիտելիքներն էլ ենք հարստացնում, որովհետև ես ուզում եմ ասեմ, երբ որ ուրեմն 14 թվականի ծրագիրն էր ուրեմն քննարկվում, բազմաթիվ լավ կետերով մենք հասկացանք, որ իրավական բոլոր հիմքերով անհրաժեշտ գաղափարներ են ընդունված, բայց հիմա ես նոր պարոն Ալբերդյանի ասելուց հետո ինչ որ հասկացա, որ այստեղ մենք խնդիր ունենք, տեսեք, թե քարտակների կառուցման տակ ինչ ա գրած, թե քարտակների կառուցման աշխատանքներն իրականացնելիս, ապահովել է չափանիշներով նախատեսված քարտակի թեկուցում, բազմաբնակարան ֆունկցիոնալ հասարակական տիպի շենքերի նախագծային աշխատանքների համար տրվող ճարտարապետահակակցային առաջադրանքներ միևնույն պարտադիր պայման է թե քարտակի կառուցում, այն ինչ որ դուք ասում եք, որ սա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է, չի, այստեղ ասենք մենք խնդիր ունենք սա վերանայել, երբ երկրորդն էլ ասեմ, երկուսին միաժամանակ դու մեզ տվեք պատասխանը ձեր շահերի տեսակետից, արդյոք ճիշտ են։ Բազմաբնակարան, բազմաֆունկցիոնալ և հասարակական տիպի շենքերի շինարարական աշխատանքների ավարտից հետո հանձնաժողովի կողմից կազմված հանձնման ընդունման, հետագայում նաև փաստագրման ակտերը հաստատվում են միայն թե քարտակի առկայության դեպքում, սա շատ կարևոր է։ Մենք հիմա միած բոլոր վերջին ընդունված կարևոր հասարակական նշանակ, ասենք տեսնենք սա, և Երևանի քաղաքապետարանի այս մոտեցումը նպատակ տակ ունի հետևաշարժական խնդիրը քաղաքացիներին ապահովել անխոչնդոտ տեղաշարժի հնարավորություն։ Ես եթե չլներ պարոն ուրեմն Ալավերջանի այսօրվա հայտարարությունը, կմտածեի, որ իրավական առումով անխոցելի է, այո, նախագծման ժամանակ պարտադիր պետք է լինի, ընդհանուր հանձնման ժամանակ եւս պետք է սա առկա լինի, բայց հասկացա, որ սա պարտադիր չի, թե քաղաքացիական կա նաեւ այլ մոտեցում, այս սա շատ հետաքրքիր էր, որպեսզի մենք խմբագրենք, վերանայենք այս մոտեցումները։ Հասի մասին ես էլ բացաձայնեմ, հա, պարոն Ալավերջան, զարուհ ու ասաց այն, որ ավտոկայանատեղերում մեքենաները հաշմանդամների հարմարեցված մոտենալ այդ ծավար, այսքը մակերեսը շատ քիչ է, և տուգանվում են Արմամ Մուշեղյանը, Արմամ Մուշեղյանը կես պահին տուգանված է,
ինքը տուգանված է, կալանք են դրված իրենց հաշիվների վրա։ Բայց ավականը որոշումը 10 օր հետո պիտի, եթե չեմ սխալվում, ուժի մեջ մտնի։ Չէ, ինքը գիտեք ինչի համար, ինչպես Արման էր բացատրել։ Սխալ տեղում կանելու համար, որտեղից վարորդը չի իջել։ Այո, վարորդը չի իջել, իսկ ինքը ասում է, ես ի վիճակի չեմ, ես չեմ ասում նույնն է, բայց ընդհանրապես հաշմանդամ մարդկանց տուգանելու է։ Չէ, սովորաբար այսպես է, մեր քաղաքում, երբ ուղղակի մարդիկ դիմում են գնում, բեկանվում են այդ ամենը, այսինքն ճանապարհային ոստիկանությունը ըմբռնումով է մտնում, սովորաբար պարզապես այս դեպքում նամակը տեղ սխալ հասել է գնացել կամ տեղ չի հասել, սա է խնդիրը եղել, բայց ամբողջ խնդիրն այն է, որ տուգանվում են եւ հետո առանձին նամակներով, հա, երբ այդ հնարավորությունը չկա ստացված քաղաքում, առանձին նամակներով դիմում են եւ ճանապարհային ոստիկանությունը պարզապես ընդառաջում է։ Այսպես է լուծվում հարցը դեռևս։ Նկարն էլ եղել է վրան մեքենայի, բայց մենյուն է։ Եթե թույլ տաք, հա, ես պատասխանեմ տիկին Նիկոլսյանին։ Դե գիտելիքները հարստացնենք նաև այսօր այս ոլորտում, չի վերջը։ Նախ ասեմ, որ տերմինաբանության հարց աստեղ եւ խորհուրդ կտամ չվախենալ հաշմանդամ բար կամ արմատ պարունակող բարերից, որովհետեւ երբ որ սկսում են շատ վախենալ, է փորձում են հոմանիշներ հայտնագործել, օրինակ համանապակայություններով մարդիկ, դա ահավոր վատ է հնչում։ Ահավոր վատ է։ Ոչ մի գործատու, օրինակ, չի ուզենա ունենալ իր մոտ համանապակ հնարավորություններով աշխատող, ուզենա շատ լավ աշխատող ունենա։ Ճիշտ է, նա կարող է վազքի չեմպիոն չդառնա, բայց համակարգչի մոտ կարող է գենի լինի։ Ինչ վերաբերում է թե քարտակներին, գիտեք, երբ որ ես նշեցի, որ մի քանի առաջ էլի բաներ էր արվում, եւ նայեք, նա քիշենք, որ այսօր Երևանի մասին ենք խոսում, բայց Հայաստանը դա Երևանը չի։ Այդ իմաստով թող Երևանի լավ փորձը, քաղաքապետարանի փորձը եւ մեր այդ համագործակցության վերջապես բոլոր գոնե խոշոր քաղաքները սկսեն կիրառել։ Երկրորդը, երբ որ այդ մի քանի տարի առաջ մենք նիստերին նստում էինք հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող ազգային հանձնաժողովի եւ զեկուցում էին մարզպետները, փոխսպան մարզպետները եւ բոլորը զեկուցում էին, քանի թե քարտակ են կառուցել։ Այսինքն այդքան էր նրանց գիտելիք, հաշմանդամ թե քարտակ լավ, չկա թե քարտակ վատ, շատ պրիմիտիվ այդպիսի բարակապակցություններ։ Հիմա պետքա, նորից ասեմ, պետքան պրակտիկ առումով մենք նաև խնայենք մեր քաղաքի, մեր երկրի բյուջեն։ Եկեք խնայենք, ինչի համար կառուցենք աստիճաններ եւ դրանց կողքը մտածենք, որպեսզի արդեն նորմատիվային, բազրիկով, չգիտեմ, եզրաշերտով եւ այլն երկար թե քարտակ։ Ինչի եթե ռելիեֆը թույլ է տալիս, իսկ ռելիեֆը 99%-ում թույլ է տալիս, ուղղակի հարթ մուտք ապահովել։ Այդպես է հիմա կառուցում ամբողջ աշխարհում, առաջադեմ աշխարհում։ Իհարկե կարող են ասել, այդտեղ ջերայի հեռացման հարց կա, բան կա, բայց այդքան հասկանում եք, հարթ ասելով ես չի նկատի չունեմ իդեալապես հարթ, այլ փոքր բնական թեկությամբ մուտք, որը բոլորին հարմար է։ Ես մի հետաքրքիր այնց մինի հետազոտություն եմ կատարել այն օբյեկտների մոտ, այն հաստատությունների, որտեղ կա թե քարտակ եւ համարժեք քանակությամբ աստիճաններ։ Ես կարծում եմ, կարող եմ ասել, չնայած դա գիտական հետազոտություն չի, երևի մի անգամ էլ դա էլ կանենք, որ ոչ ոք չի ասի, բայց 90%, երևի 10%-ից մեկը, որը ոչ մի խնդիր չունի, ուղղակի առանց մտածելու բարձանում են այդ թե քարտակը, հա։ Հա, բայց եթե հարցնես, ասես, բայց թույլ եք տալիս, օրինակ բնակիչներ հարգելի, որպեսզի թե վայ, բայց կխանգարի, բայց մեր երեխաները կընկնեն, բայց կսկսեն սղալ, կսկսեն չգիտեմ ինչեր անել, ոչ աստիճաններից քիչ մարդ հանգնում։ Դա ուղղակի մեր մտածելակերպը պետք է փոխվի, մի քիչ դեպի առաջ գնա, մենք չհատնագործենք Ամերիկան, արդեն վաղուց հայտնագործված է, օգտագործենք լավագույն փորձը, որը նաև խնայող է։ Եվ ընդհանրապես դա էլ արդեն գիտական, այդպես ասած, հետազոտությունների արդյունքն է, որ մի հատ թիվ ասեմ, եթե նախագծվում է շինությունը միանգամից մաչելի բոլորի համար, չմոռանանք, ոչ միայն սալակով հաշմանդամներ, կան չտեսնողներ, կան այլ խնդիրներ ունեցող, այնուամենայնիվ դրա գինը կարող է աճի, կարող է չաճի, բայց կարող աճի ընդամենը 3%-ով։ Իսկ եթե դուք արդեն նախագծել, կառուցել, հանձնել եք, հետո նոր սկսում եք այդ հարմարությունները, հարմարությունների գինը կարող է նույնիսկ 100% լինի ամբողջ շինության։ Դե պատկերացեք, վերելակ չկա, բան չկա, ինչ անել, քանդել ամեն ինչը։
Բարնալավերցյան, ես չի հասկացա, դուք ասում եք, թե քարտակ պետք չի, բայց ինչ էր պետք, ասում եք դրանից առաջ։ Հարթմուտ, դա չանվանեք թե քարտակ, եթե նոր եք, ես մտածում եմ նոր տեխնոլոգիա կա, որ մենք տեղի ենք չենք, լավ, հասկացա։ Չէ, ուղղակի հարթմուտ, մենք օրինակ, ես ձեզ ասեմ օրինակ, վառ օրինակ, հենց Երևանում, մենք ունենք Հայաստանի ամերիկյան համալսարանի երկու շենք, մասնաշենք, մեկը ահավոր սովետական ոճով կառուցած, բազմաթիվ ասենյով և դրսում և ներսում։ Ինչ արեցին մեր ամերիկացիները կամ մեր մի խոսքով AUA-ը, նրանք հարմարեցրեցին, իհարկե դա երևի թանկ հաճույք էր, արեցին դրսում մի երկար մեծ թեքարտակ, այնտեղ պարկինգի տեղը չենք մոռացել, ներսում թեքարտակներ, վերելակի դռները լայնացվել է, մի խոսքով մի կերպ հարմարեցրել են, կարելի է օգտվել։ Իսկ նոր շենքը միանգամից կառուցել են և խնայել են, ուղղակի այնտեղ մի փոքր եթե հիշեք, մի փոքր բնական դիք կա, հա, եւ ջրահեռացման հարցը, խոնավության հարցը ուղղակի լծվում է ինքնիստիկյան, որ հակարծ մեզ չակաճանում, որ բա ոնց կլինի, պետք է գոնը մի աստիճան լինի, ինչի համար է այդ մի աստիճանը, ինչի համար։ Ես ճիշտ ասած այս դեպքում կուզեի լրացնել պարզապես, որ շատ կարևոր է վարչական շրջանների հետ համագործակցությունը առանձին-առանձին, որը նոր կարծես թե սկսել է քաղաքապետարանը և հասարակական կազմակերպությունների հետ համատեղ, դա փորձում ենք ավելի զարգացնել, որովհետև իհարկե միայն քաղաքապետարանից չի ամեն ինչ կախված և միայն այս քաղաքապետարանի ռեսուրսներով հնարավոր չէ ամեն ինչ անել։ Շատ կարևոր է, որ տեղում արդեն իսկ նախագծվող հա շինություններ, դրանք կարող են լինել պարզապես փոքրիկ այգիներ, խաղահրապարակներ, փոքրիկ սրճարաններ կամ խանութներ, շատ կարևոր է այդ վերահսկողությունը, որպեսզի հենց նախագծում այդ ամենը հաշվի առնվի։ Այսօր շատ-շատ վարչական շրջաններ Facebook-յան իրենց էջերում տեղադրել են նոր կառուցվող կամ բարեկարգվող այգիների մակետներ, այսպես ասած, և անզեն աչքով պարզապես ոչ մասնագետ լինելով այդ նկարներից հասկանում ես, որ շատ տեղերում իսկապես պարզապես արհեստական աստիճաններ է կառուցված։ Նորից եմ ասում, ես մասնագետ չեմ և այդտեղ հնարավոր է, որ տարբեր հայ ռելիեֆային այդ խնդիրները կան եւ այլն, բայց լավ ճարտարապետների եւ պրոֆեսիոնալ մասնագետների համար ամեն ինչ լուծելի է, ամեն ինչի համար լուծում կա այս աշխարհում եւ մենք հեծանիվ չենք հայտնաբերում։ Շատ կարեւոր է, որ ի սկզբանե նախագծելիս դա լինի, որովհետեւ այսպես թե այնպես թե քաղաքապետարանը թե վարչական շրջանը դրա համար ռեսուրսներ է տրամադրում։ Իսկ ինչու՞ մեր ռեսուրսները մենք չխնայենք, դրանք կարող են լինել ֆիզիկական, մարդկային ռեսուրսներ, եւ մենք այսօր ունենք բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, ովքեր և ամենօր գնում են մոնիտորինգների և պատրաստ են նորից գնալ ու այդ խորհրդատվությունը տրամադրել։ Ինչ վերաբերում է մարզերին, իսկապես վերջերս նաև մենք Արմավիրի մարզում, հա, ոստիկանության շենքի դիմաց կառուցված թեքահարթակի նկարներն էինք, հա, տեղադրել և խոսեցինք նաև տեղում այդ մարդկանց հետ, իրենք ասում են, թե մենք մեզ ուղղակի հրահանգել են թեքահարթակ կառուցել, մենք էլ կառուցել ենք մեր իմացածով, առանց որևէ չափանիշի հետևելու, առանց որևէ մասնագետի հետ խորհրդակցելու, բայց համոզված եմ, որ շատ կազմակերպություններ պարզապես պատրաստ են դրան, և մյուս կողմից իրենք էլ գուցե մեղավոր չեն, ես չգիտեմ, բայց շատ կարևոր մի սկզբունքային հարց կա, այսինքն ամենասկզբում ինչպես անել, որ այդ մեխանիզմը աշխատի։ Մենք ունենք օրենքներ, մենք ունենք չափանիշներ, ի դեպ, որոնք որ սահմանված են, հա, այդ ստանդարտները կան սահմանված, որևէ մեկը որևէ բան չի հորինում։ Մենք ունենք գումարներ դրա համար, որովհետև մենք ունենք կամք, հա, թվում է, թե հրահանգ կա, որ պիտի արվի, և մարդիկ անում են։ Այսինքն որտեղ է սխալը, պետք է ուղղակի վերահսկողություն, շատ ճիշտ, բայց դա պետք է չի կարելի անել բարի կամքի շնորհիվ, ասենք օրինակ Սամվել Մերթարջյանը մեզ հրավիրում է, եկեք գնանք մոնիտորինգի, իսկ եթե մենք չենք գնում մոնիտորինգի, կամ եթե Սամվել Մերթարջյանը իսկապես, բայց դա արդյոք նրա աշխատանքն է բոլոր վարչական շրջաններում շրջել, հա, այսինքն ինչ մեխանիզմներ են պետք, որպեսի դա ինքն իրեն աշխատի առանց ավելորդ ռեսուրսների և շատ ավելի ճիշտ խնայելով մեր բոլորի ժամանակն ու ջանքերը։ Յուրաքանչյուրի լիազորությունը չկատարի և պատասխանատվություն կրի, այսքան բան։ Խնդրեմ, եթե դուք լուծում եք առաջարկում։ Մի քիչ ուշ ձայն հասավ, ես մի քիչ ավելի սկզբից գամ, հա։ Հա, ուրեմն մեծ հարգանք։ Հետո ռեպլիկների։ Պատասխանատվության չափից։ Ուրեմն շատ մեծ հարգանք տածելով ինձանից ցախ նստած երկուսի հանդեպ,
նաև ասեմ, որ բոլորովին միև նույն նա ինձանից նստած ձախ երկուսի համար, թե որ քաղաքական ուժն է ներկայացրել այս կամ այն օրինագիծը, ոնց է եղել սկիզբը, իրանց բացարձակ չի հետաքրքրում։ Իրանց հետաքրքրում է այն, որ աշխատանքը արվի, իսկ մենք տեսնում ենք, որ այսօր աշխատանքը արվում է, աշխատանքը շարունակական է, դա բոլորիս համար պարզ է։ Ինչ վերաբերվում է պարոն Ալավերդյանի ասած այդ հարմարեցումներին, ուրեմն ընդհանեն օրեր առաջ քաղաքապետը հրավիրել էր բոլոր 12 վարչական շրջանների ճարտարապետներին, որոնք արդեն իսկ հաշվառած այն նախկինում, ինչպես պարոն Ալավերդյանը ասաց, սխալ կառուցած թե քարտակները, որոնք եթե չեմ սխալվում 536-ն են ամբողջ Երևանում, ուրեմն դրանց լուծումներ տալու համար եղավ քննարկում ու այդ աշխատանքները արդեն իսկ սկսված են։ Ինչ վերաբերվում է ուրեմն Զարուհու ասացին կապված համատեղ աշխատանքի հետ, հա, որ ասում եք պարոն Մերթարջյանի աշխատանքն է թե ոչ, ստիպված եմ կրկնել, քանի որ պարոն Մերթարջյանը անում է հենց այն հանձնարարականը, որը խիստ շատ խիստ տրված է քաղաքապետի կողմից, անել այդ ամենը համատեղ, այս բոլոր աշխատանքը արդյունավետ չէր լինի իմ խորին համոզմամբ, եթե չլներ համատեղ այդ նույն թե քարտակները, որ առաջ կառուցվել են ու կառուցվել են սխալ կամ ասենք ինչ-որ մի փոքր վրիպումներով կամ ոչ ճիշտ, հա, չգիտեմ ոնց ավելի նուրբ ասեմ, ուրեմն հիմա այս համատեղ աշխատանքի արդյունքն է, որպեսզի նախկինում կատարված սխալները հիմա չկրկնվեն։ Եվ գոնե վերջի 2 տարվա ընթացքում մենք տեսնում ենք, որ աշխատանքը բավականին ծավալուն ձևով կատարվում է և կատարվում է ճիշտ։ Ճիշտ է, պարոն Ալավերդյան։ Չէ, իմ ասածը հետևյալն էր, ես նկատի ունեի, որ դա շատ լավ է իհարկե, բայց մենք չենք կարող անվերջ այդպես անել, այսինքն ես հակառակը նկատի ունեմ, որ շատ լավ է դա, բայց ծանրաբեռնվածությունը մեկ անձի կամ մի քանի հասարակական կազմակերպությունները շատ մեծ է, և դա շարունակական լինելու համար շատ կարևոր է, որ նաև տեղում մեխանիզմը։ Չէ, ես ընդհակառակը դա գնահատելով եմ ասում։ Յուրաքանչյուրս ունենք մեզ վրա վերցրած բեռ, հա, դուք ձեր մասով ունեք խորհրդատուի, հա, ասենք դիտորդի ճիշտ ուղղություն տալու դերը, հա, բեռը ձեզ վրա, մենք ունենք այն բեռը, որը դեռևս նախընտրական փուլում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ասել է, որ նման աշխատանքները պետք է իրականացվեն, և այսօր մենք փաստացի անկախ, որ կրկնում եմ, քաղաքական ուժի միջնորդությամբ կամ առաջարկությամբ դա մտել է ավականի կամ ազգային ժողով, օրենք դարձել է այդ կարևորը։ Ես ինքս բարև Երևան ու Բարգավաճն եմ խոստացել ու անում է դա ոչինչ։ Ես ինքս հանրապետական կուսակցության անդամ եմ, քանի որ ավականուց հանրապետական կուսակցության ներկայացուցիչ չի եկել։ Դրա համար ասում շատ լավ, հայտարարություն կարևոր չի, որ քաղաքական կարևոր է, պատասխանատվություն է։ Մենք էլ մեր տեղն ենք ասում, որ արել են, սկզբից ասես, խոստացել եք, ինչ է կարելի իմանան այս քաղաքային իշխանությունների, այո, ճիշտ է, իհարկե, արվել է քաղաքային իշխանությունների, բայց մենք բոլորս այդ առաջարկները արել ենք։ Մենք բոլորս հատուկ նշեմ, որ մենք բոլորս նստած այս սեղանի շուրջ ունենք մեր ահռելի ներդրումը այն աշխատանքում, որը այսօր կատարվում է Երևան քաղաքում։ Այո, այսինքն շատ հնարավորություն տանք հարցերը ուղղելու մեծ ներդրում կարող է ունի այդ ներդրումը։ Այո, մեծամասնությունը բնական հնարավորություն ունի այդ մեծ ներդրումը, քանի որ ակնառու է վերջի 2 տարվա ընթացքում կատարված աշխատանքը։ Շատ լավ, հարցեր կան։ Իսկ ինչու չնշել մյուս խմբակցությունների արված աշխատանքի մասին, այսինքն նրանց աջակցության մասին, այսինքն վերջին ավտոկայանատեղիների անվճար դարձնելու մասին որոշման նաև Բարև Երևան և Բարգավաճ Հայաստան խմբակցություններն էին արել, և միայն խոսվեց ՀՀԿ-ական Դավիթ Մինասյանի մասին, ինչու։ Այսօր ինքը չկա։ Ես նախորդ էր երևի հարցը պատասխանը, դու պատրաստել դրա համար ասես, Դավիթ Մինասյանի մասին խոս չգնաց նախև առաջ, այդ մեկ, երկրորդը ես չեմ ասում չնշել, իհարկե մյուս խմբակցությունների դերակատարությունը բավականին են, ես չեմ ասում չնշել, ես ընդամենը ասում չքաղաքականացնել այս թեման,
քանի որ գոնե ինձանից ծախ նստած երկուսին դա բացարձակ չի դարձնում։ Իսկապես միանշանակ մեզանից որևէ մեկին չի հետաքրքրում, թե ով է քաղաքապետը, ով է օգնականը, ովքեր են այդ ուժերը քաղաքական, ովքեր են խոստումներ տվել, թե ոչ։ Մենք շնորհակալ ենք լինելու, գնահատելու ենք այն աշխատանքը, որը արվել է, եւ քննադատելու ենք այն ամենը, ինչը չի արվել։ Զարա ջան, քեզ համար մեկ է, մեզ համար մեկ չէ։ Դուք հասարակական կազմակերպություն եք, մենք քաղաքական, մենք քաղաքական, հետո եկեք մեկ միշտ մեկ անգամ էլ ասենք ու հիշենք Երևանի ավականին այսօր Հայաստանում միակ 100%-անոց քաղաքական մարմինն է, 100%-անոց, այսինքն համամասնական ցուցակով ընտրված մարդիկ ենք, այդտեղ քաղաքական ցանկացած հարց անկախ ուզում ենք թե չենք ուզում քաղաքականացվում է, եւ դա է բազմակուսակցական մարմնի առավելությունը, եւ ինչու՞ չէ այս ներքին բաները, ես, դու, ով ավելով պակաս, օգնում է, որ հաշմանդամները կոլինեն, ասեն, մեզ համար իսկի կարևոր չի, որ մեկ է, շատ ճիշտ է, բայց իրանց համար շատ կարևոր է, որ մենք էլ բզենք, մեծամասնությունն էլ ասի, որ չէ, ես անեմ, թե դու անես, որ մեկը շատ կան։ Դրա մասին չի խոսքը, որովհետև շատ գնահատելի է, որ տեսեք, մենք նախընտրական հա ծրագրերում էլ, եթե հասկանալ է, որ յուրաքանչյուր քաղաքական հա կուսակցություն ներառել է, որովհետև դա նաև իր համար կարևոր է, սա մեզ համար էլ է կարևոր, որովհետև մենք ընտրողներ ենք, եւ մենք մեր ձայնը, երբ վստահում ենք, մենք կոնկրետ ծրագրերի համար ենք վստահում, բայց երբ որևէ բան արվում է, հա, նշում ենք, իսկապես շատ կարևոր մենք, եւ որևէ բան երբ չի արվում, կարևոր չէ, թե դա արդեն արդյունքի իմաստով թե ով է, այս սրա համար եմ ասում, թե կարևոր չէ, մյուս դեպքերում շատ կարևոր է բնականաբար, եւ դա շատ գնահատելի է, որ անկախ իրենց քաղաքական, այսպես ասած, հա, ուղղվածությունից, նկատառումներից, խնդիրը բոլորի հա ծրագրերում ներառված է, որովհետև խնդիրը այստեղ մի քիչ ավելի այլ է, այսինքն բոլորի համար է դա կարևոր։ Եթե թույլ տաք, ես շատ կարճ այդ թեմայի շուրջ այդ քաղաքական շարկումների եւ այլն։ Նայեք, ես մի հատ օրինակ, տխուր օրինակ բերեմ։ 2006 թվականին մի հատ շատ կարևոր օրինագից էր մտել մեծ օրակարգ ԱԺ-ի, այսինքն բավականին կարևոր է, թե արդեն անկրետ ընդված էր, բայց քաղաքական շարկումների պատճառով նա այդպես էլ չդարավ օրենք, այնտեղ ներքին ինչ որ, ուղղակի ներքին խոհանոցի պատճառով, եւ իսկ եթե նա ընդունվեր 8 տարի առաջ, մենք հիմա արդեն կունենայինք հենց մասնավորի միջոցներով լիովին հարմարեցված տրանսպորտ, եթե 8 տարի, որտեղ այնտեղ կար այդպիսի դրույթ, ցավոք սրտի ասում այն ժամանակ այդպիսի դրա համար հիմա ինձ օրինակ ուրախացնում է, որ այդ հարցերում չկա այդ դիմադիր, դիմադիր, որտեղ հաշմանդամություն ունեցող անձանց թեմաները այն թեման չի, որտեղ ինչ որ պետք է միավորներ հավաքել կամ բան, հա, այնտեղ պետք է հարցեր լուծել, հա, տարբեր մոտեցումները միայն ողջունելի է։ Հիմա նայեք, ես կլինի նորից քարոզարշա, բան ես նորից ուզում եմ դիմեմ, միշտ դիմում եք այդ հարցը, երբեք ոչ մեկի կողմից չի ընկալվում, ով ուզում է թող նեղանա, մի անգամ ուզում եմ քարոզարշավ տեսնեմ, հերուստա քարոզարշավ, կարևոր ինչ որ, հա, համապետական օրինակ ընտրությունների ժամանակ, որը համակցված լինի սուրդո թարգմանության։ Դուք տեսել եք այդպեսի։ Ես չեմ տեսել։ Հրաշալի գաղափար։ Այն հարկե։ Միկրոֆոնը խնդրում եմ։ Այստեղ եւ ընդհանրապես շատ է խոսվում միայն թե քաղաքարտակների մասին։ Իսկ հաշմանդամ մարդը ինչպես պետք է իջնի իր շենքից, հասնի փողոց, որպեսզի օգտվի տրանսպորտից, թե քաղաքարտակներից։ Չէ որ 5 հարկանի շենքը չունի վերելակ, ինչպես պետք է իջնի։ Ռուսաստանում այդ օրինակը կա, այնտեղ արդեն հարմարեցնում են պանդուսները, ինչ է արվում մեզ մոտ։ 5 հարկանի շենք, ուրեմն ես փորձեմ պատասխանել ձեր հարցին, հա, ուրեմն սովետական ժամանակաշրջանում կառուցված շենքերում իհարկե չեն նախատեսվել այդ թե քաղարթակները կամ հարմարությունները, հա, հաշմանդամների համար չեն նախատեսվել, այսօր բնականաբար թողնել առաջնային խնդիրները ու զբաղվել
սովետական ժամանակաշրջանում կառուցված շենքերով կարծում եմ ոչ այդքան նպատակահարմար է, նամանավանդ եթե առաջնահերթությունը նույնպես որոշվում է հասարակական կազմակերպությունների հետ համատեղ, այսինքն քաղաքապետարանը հասարակական կազմակերպությունների հետ համատեղ են որոշում ինչին տան առավելություն, քանի որ Երևանի բյուջեն անսահմանափակ չի, հատկացված միջոցները ուղղվում են առաջնահերթություններին, իսկ նոր կառուցվող շենքերը, ինչպես Տիկին Բաղշյանը արդեն նշեց, ճարտարապետահատակագծային այդ որոշումները, հա, որ քաղաքապետարանից թույլատրություններ այդ շինարարության նորակառույց շենքերի, միանշանակ չեն լինում, չեն ստորագրվում Երևանի քաղաքապետի կողմից, մինչև չեն լինում լուծումները ճարտարապետական շենքերում այդ մատչելիությունը հաշմանդամների համար։ Կարելի՞ է պատասխանել այս հարցին։ Շատ լավ հարց եք տվել, դրու եմ նորից պետք է ծրագրին անդրադառնամ։ Մենք այս տարի միջավայրից խորհուրդ կտայի մի հատ ծրագիրը նայեք, որտեղ քաղաքապետարանի կայքում է դրված, շատ կարևոր փաստաթուղթ տեղագին ինֆորմացիա կստանաք։ Այնտեղ երբ որ քննարկում էր վերելակների տնտեսության հարցը, իհարկե ակնհայտորեն շեշտադրվեց, որ դրանք հիմնականում խորհրդային միության են և մեծ մաս արդեն շահագործումից դուրս են եկել վտանգներ։ Եվ երբ որ լավ, ի վերջո ես փաստը ասում ենք, ինչ ենք անում, և առաջարկվեց ընդհանրապես վերելակային տնտեսության շահագործման նոր հայեցակարգ մշակել։ Ահա այս հարցադրումները, ինչ որ մենք այսօր բարձրացնում ենք, սա նոր մոտեցումների, շենքը կա փաստը, բայց դա չի նշանակում, որ այդպես էլ հապտի ընդունենք, գնանք առաջ, գուցե լրացուցիչ կողքից ինչ-որ նոր վերելակ պիտի լինի հատուկ այս նպատակ, հարցեր են սրանք, ես ուղղակի կոչ եմ անում, քանի որ մենք ունենք նոր հայեցակարգերի մշակման գործընթաց, բոլոր այն առաջարկությունները, այն մասնագիտական խորհրդատվությունը, որ կարող է դուք օգնել մեզ այս հայեցակարգերի մշակման ժամանակ, ուրախ կլինենք ստանալ նաև այդ առաջ, որտեղ մենք բոլոր հարցերի գիտակը չենք, բայց երբ որ գալիս է առաջարկությունը, մենք շատ լրջությամբ ուսումնասիրում ենք, եւ դա առիթ է լինում մեր գիտելիքները այդ ոլորտում իրավական առումով ավելի համալրելու, ավելի խորանալու։ Ես առաջարկում եմ աշխատենք միասին այս հարցադրումների լուծումները գտնելու եւ իրավական հիմքի վրա դնելու համար։ Քանի որ հենց այս պահին Երևանի քաղաքապետարանում բան եւ ավագանիների կողմից բաց ուրեմն այդ հայեցակարգերի, մի քանի օր առաջ մեզ դիմել են հայեցակարգերի մշակման վերաբերյալ տալ առաջարկություններ։ Սա իգիտություն բոլորիս, շնորհակալություն։ Չարված աշխատանքների համար որևէ մեկը պատասխանատվություն կրել է այս ժամանակին, ավականու անդամ, որևէ խմբակցություն կամ հենց քաղաքապետը, քաղաքապետի ինչ-որ մյուսները, որևէ մասնավոր ինչի վերաբերում խոսքը։ Ինչ չարված աշխատանքի մասնա խոսքը։ Այսինքն արվել է կամ գուցե սխալ է արվել շենքի վերջնական ակտը գրվել է հաշվի չառնելով մատչելիության։ Եթե դուք հիմա ինձ նշեք կոնկրետ դեպք, հա, ես կփորձեմ կոնկրետ պատասխանել, բայց այս չարված աշխատանքի համար ինչ-որ մեկ, ինչ աշխատանքի մասնա խոսքը։ Նոր, ասենք, շենք են կառուցել, որը մատչելի չէ, վերջնական ակտը գրվել է, բայց էլի մատչելիության նորմերը չեն պահպանվել, դրա համար ինչ-որ մեկը պատասխանատվություն կրել է, կան նման նախատի դուգանվեր, չգիտեմ դուգանվել է, թե չէ, բայց լուրջ դուգանվեր։ Տիրապետում այդ մարդիկ դուգանվել են, թե չեն դուգանվել, կա նման բան, թե չկա նման բան, բայց եթե դուք գրավոր հարցը ըղեք քաղաքապետարան, անպայման ձեզ լիարժեք կպատասխանվի ձեր հարցին։ Իսկ ինչու նախորդ տարի 10 ավտոբուսները չհարմարեցվեցին, էլի ինչ եղավ։ Քանով ավական խմբակցությունները հետամուտ եղան այդ խնդրին։ Ուրեմն չհարմարեցվեցին, ես խոսքի ամենասկզբում դրա մասին խոսեցինք, ես դա նշեցի, որ ի սկզբանե նախատեսված էր Չինաստանի Հանրապետությունից ներկրելուց հետո ավտոբուսները եւ ներկրվեցին Երևան, պետք էր տեղում հարմարեցվեին, հա, ինչ որ քանակի, X քանակի ավտոբուսներ պետք է հարմարեցվեին հաշմանդամներին, սակայն տեղում ոչ մեկ չվերցրեց այդ աշխատանքը, ոչ մի մասնավոր, հա, դա տենդերի միջոցով է իրականացվում այդ աշխատանքները, ոչ մեկ չկարողացավ այդ աշխատանքները նորմատիվներին համապատասխան կատարել, դրա համար քաղաքապետարանը ստիպված եղավ նորից նոր 10 ավտոբուս գնել, որոնք արդեն իսկ հարմարեցված կգան։ Շարունակեմ։ Օգոստոսին են խոստացել։ Երբ անցյալ տարի այդ ծրագիրի մասին խոսում էին, ավտոբուսները այստեղ հարմարացնեն վերելակների բան, միանգամից ես նույն զանգեցի մեր Արմանին, ասի Արման, մի հատ քո սալակի լայնքը չափի, ու զանգեց, ասեց այսքան, ու այդ քննարկումներից մեկի ժամանակ ես ասացի, ժողովուրդ, երբեք այդ ավտոբուսը, որը բերել եք արդեն, չի կարող հարմարացնել, այն գլխից հրաժարվեք այս մտքից։ Չէ, ասեց,
հենց կարծեմ չեմ հիշում որ մեկի մոտ քաղաքը պետի մոտ չի ասեց հարմարեցնելու ենք լայնացնելու ենք այսինքն ասի դա հնարավոր բան չէ ի վերջո տեսան որ դա հնարավոր չի հիմա պիտի ավտոբուսները բերեն ասել են օգոստոսին ես այդպես լսել եմ հաջորդ հարցը հետամուտ ենք լինում Արմինե Սահակյան Այսպեսի մի հարց ունեմ, խոսվեց հարմարեցված ավտոբուսների մասին, այդ 10 ավտոբուսների ուղիները ընտրված են արդյոք և արդյոք հարմարեցված են այդ կանգառները և ուղիները հարմարեցնելու հետ կապված, արդյոք քննարկում եք հաշմանդամություն ունեցող անձանց կամ կազմակերպությունների հետ։ Շնորհակալություն Արմինե ջան, ուրեմն ուղիները դեռ որոշված չեն, բայց միանշանակ բոլոր ուղիները, թե որ ուղիներում են լինելու այդ 10 ավտոբուսները, քննարկվելու են ներկայացված հասարակական կազմակերպությունների հետ միանշանակ, ինչպես բոլոր այն գործողությունները, որոնք կատարվում են։ Մի խոսքով բոլոր այդ աշխատանքները կատարվում են համատեղ, համաձայնեցված միահամուռ ուժերով։ Եթե ես ձեր պատասխանը եթե լրացնեմ մի երկու բառով, ես մենք արդեն այդ քարտը հնչել է եւ բնականաբար կմտածենք ինչ որ խորհուրդներ կտանք բայց երևի դժվար կլինի այդ խորհուրդը, որովհետև հաշմանդամները հենց զարմանալի մարդիկ են, իրանք ոչ չեն ուզում միայն մի ուղեով գնալ, ուզում են ամենտեղ գնալ։ Հասկանում եք։ Դեն չէլի որ մենակ հիվանդանոց, չգիտեմ բան, ուտերանոց ու բան հաշմանդամանոց, էլի։ Այդ իմաստով մենք պետք է հասնենք լիակատար մաճելության։ Պետք է հասնենք։ Առայժմ ուրեմն պետք է տարբեր երթուղիներով ծածկենք քաղաքը, չգիտեմ 10 ինչ կան, իհարկե շատ երկար կսպասենք, ոչինչ, երկար կսպասենք, բայց գոնե անիմաս չենք սպասի, ու ես համոզված եմ, որ այդ փորձը երբ որ լինի եւ լինի հաջողված, արդեն պետք է միջազգային արդեն դոնորները, մեր բարերարները, մի խոսքով ամբողջ հանրությունը օգնի, որովհետեւ մենակ քաղաքի բյուջեով մենք շատ-շատ դանդաղ կլինի ուղղակի, դա ռեալ չի։ Որ մենք ալիակատար ավտոբուսային պարկը դարձնենք մաչելին։ Ես կուզեի մի փոքր ավելացում, ներողություն ուղղակի պարոն Ալավերդյանը, որ ասաց, դրա հետ կապված, որ կան հաշմանդամներ, որ բոլոր ուղություններով են ուզում գնալ, ուզում եմ նշել, որ երկու վարչական շրջանում, Մալացիա Սեբաստիա եւ Նոր-Նոր վարչական շրջաններում մեկնարկել է պիլոտային ծրագիր, որ կոչվում է սոցիալական տաքսի։ Այսինքն դեռևս այն պիլոտային է եւ գործում է միայն զին հաշմանդամների համար։ Այսինքն ինչ Հայրանից ներկայացնում է սոցիալական տաքսին, վարչական շրջանի միջոցների հաշվին իհարկե կոնկրետացված առաջին կարգի զին հաշմանդամները կարող են տեղաշարժվել կոնկրետ տաքսիներով, հա, որոնց գում անվճար տեղաշարժվել, որի գումարը Հա, հարմարեցված են, իհարկե, դրա համար են հենց հատուկ այդ տաքսիները, հա, կոնկրետ ինչ որ տաքսի սերվիսների հետ պայմանավորվածությունա ձեռք բերվել, դեռ պիլոտային է։ Նախատեսում ենք հետագայում ամբողջ քաղաքում ունենալ նման ծրագիր։ Ես ուզում էի խոսել վերգետնյա ու ստորգետնյա անցումների մասին, այդտեղ կարծես դրա մասին խոսվել։ Ստորգետնյա անցումները խորհրդային երևույթ են, արևմուտքում գրեթե չեն հանդիպում նման բաների։ Մեր մոտ շարունակում են կառուցել թե ստորգետնյա, թե վերգետնյա, դա ոչ միայն հաշմանդամների, այլև ծերերի անգամ բոլորսը կարող ենք հայտնել վիճակում, որ չեն կարողանում օգտվել։ Ես ուզում եմ հասկանալ քաղաքապետարանը նախատեսում արդյոք փոփոխություն իր քաղաքականության մեջ, որ անցնի այդ զեբրաների շատացմանը, որտեղ ամբողջ աշխարհում մարդիկ անգամ 6 գծանոց ուղիների վրա ավելի նախընտրում են կառուցել ավելի հարմար զեբրաներ, քան ստորգետնյա անցումներ, որոնք բավականին թանկ են իրականում, մեծ տաքսեր են պահանջում, բայց մենք չգիտես ինչի շարունակում ենք այդ սովետական տենդենսը։ Եվ որոնց ենք փոխել ասում։ Եվ որոնց կողքին նորից իհարկե ֆինանսների բացակայության պատճառով վերելակներ չկան։ Այսինքն մենք սկսում ենք կրկնել մեր, հա, նախքին սխալները, կառուցել մի բան, որը հնարավոր չի հարմարեցնել եւ կամ որը հարմարեցնելու համար մեզ լրացուցիչ գումարներ են անհրաժեշտ։ Հարցին նաեւ պատասխանելուց կխնդրեն քաղաքապետին, հատկապես վերգետնյա անցումները շատացել են եւ ես քաղաքապետի օրոք են եղել դրանք։
Եվ հաստորեն հաշվի չի առել, որ այդ վերգետնի անցումից կարող է և պետք է օգտվել։ Վերգետնի անցումների հետ կապված ասեմ, որ ընդեղ զուտ ճարտարապետական լուծումների առումով, հա, քաղաքաշինական լուծումների առումով հնարավոր չի եղել նախատեսել, ուրեմն հաշմանդամների համար նախատեսել թե քաղաքարտակներ կամ վերելակներ, հա, մայթերի նեղության պատճառով, իսկ ինչ վերաբերվում այդ զեբրաների շատացնելուն, դա զուտ երթևեկության հետ կապված, ճանապարհային ոստիկանության հետ կապված համատեղ իրականանալի աշխատանք, հա, որը էլի քաղաքում բավականին շատ տեղեր ավելացվում դպրոցների դիմաց, օրինակ գրեթե խոսքը վերաբերում է, որ ստորգետնյա անցում կառուցելու մեծ գումար ծախսելու փոխարեն կառուցվեն նորմալ զեբրաներ, որոնք պետք է ունենան անվտանգության գոտի, այսինքն ճանապարհի մի մասը անցավ անվտանգության գոտի, հետո նոր անցնում է մյուս մասը։ Մեզ մոտ նման դեպք չունենք։ Գիտեք, ես սոցիալական ոլորտի պատասխանատու եմ և նման շինարարական տենց հարցերին միշտ դժվարանում եմ պատասխանել, հա, ինչի նենց, ոչ թե նենց, հա, բայց կարծում եմ, որ այդ բոլորը ունի իր հիմքերը և կարող եք այդ հարցով դիմել համապատասխան մարմին և ստանալ ձեր պատասխանը, ինչի սենց, այլ ոչ թե սենց։ Այդ ձեր առաջարկը, եթե մեր հասարակական կազմակերպությունների կողմից նույնպես ներկայացվի, կարելի է բերել համապատասխան հանձնաժողով, որտեղ շատ կարևոր բան է և ծախսի առումով էլ կարծես թե համեմատելի չէ։ Իսկ ինչ վերաբերում է վերգետնյա բանին, դրանք ցանկացած մարդու համար բան չի, հարմար չի, ցանկացածի համար, բայց տարբեր խնդիրներ կան։ Քանի՞ս նա ժամը, կարծիքներ արտահայտվողներ, եթե կան, ամփոփելով այսօրվա քննարկումը հատկապես հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, կուզեի նշել, թե իրենք առաջիկայում քաղաքապետարանից և ավականու անդամներից ինչ սպասելիքներ ունեն և ինչը կուզեն, որ ավելի արագ իրականացվի։ Ընդհանուր խոսվեց, որ 10 ավտոբուս կլինի, բայց միայն տրանսպորտի հարցը չէ, և մի հարցի էլ պատասխան ակնկալեմ նոր, որևէ դատական գործընթաց չունենք 2007 թվականից սկսած այդ ճարտարապետական սխալների համար։ Հասարակական կազմակերպությունները չեն պատրաստվում նախաձեռնել և մտնել դատարան և դատարանում պայքարել իրենց իրավունքների համար, մանավանդ որ ունենք եվրոպական դատարանի նախադեպ այլ երկրի հետ կապված և շահած նախադեպ։ Դատարան չենք դիմում, որովհետև օրենսդրությունը բացեր ունեն, օրենսդրությունը հստակ պատասխանատվություն չի սահմանում և մեխանիզմներ չի սահմանում պատասխանատու անձին կամ ինչ-որ մարմնին գտնելու համար։ Այդքան բազմաշերտ է, այդքան բազմակայլ է այդ շինարարության օրինակ պրոցեսը, հա, որ դրա համար արդեն կարծես թե գնացքը արդեն գնացել է։ Ես ավելի պրակտիկ մարդ եմ, եթե իրոք դա ինչ-որ նախադեպային բանն էր, անպայման կդիմեինք, մենք ունենք ռազմավարական դատարան դեպք, երկու դեպք հասցրել ենք, ունիսոն հասցրել ենք մարդու իրավունքների եվրոպական դատարան, բայց դա անհատների, ոտնահարված իրավունքների դեպքերը, իսկ ստեղ ապացուցել, որ հենց այս, չգիտեմ, հաստատությունը մեղավոր է, որ ինքը այդպիսին է, մի քիչ էլ արդար չի, իսկ ինչու կողքինը մեղավոր չի, հասկանում եք, ստեղ այդպիսի բան կա։ Դրա համար ես ավելի պրակտիկ առումով կուզենայի, որ հա, թող մեր ազգային ժողովը ավելի խիստ օրենքներ սահմանի, ավելի խրախոսող մեխանիզմներ հաստատի, որ մաչելիություն ապահովողների համար, և փոխադրողների, որպեսզի միայն քաղաքապետարանի վրա չլինի այդ բեռը, հա, մաչելի տրանսպորտ, և այդ ամբողջ շինարարության կառուցման բարեկարգման գործընթացը թող ավելի այդքան հստակ գրված լինի, որ ուղղակի չխճճվենք, ոչ մեկը չխճճվենք։ Առայժմ ես գնահատում եմ լավ այդ համագործակցությունը քաղաքապետարանի հետ և հուսով եմ, որ այլ մարմինները, պետական մարմինները ևս այդքան մասնակցային և այդքան բաց լինեն։ Կարծում եմ, մենք իրոք փոխում ենք, մենք տեսնում ենք, որ մեր քաղաքը փոխում է, ուզում ենք ամբողջ երկիրը փոխել։ Հա, քաղաքը դեռ, քաղաքապետարանը դեռ շատ բաց չի, Արմենին բախտը բերել է, բայց քաղաքապետարանը դեռ բացվելու շատ տեղ ունի, շատ տեղ ունի։ Ես էլ ասեմ, որ մենք իսկապես հասարակական կազմակերպությունը շատ սերտ համագործակցում ենք քաղաքապետարանի հետ,
Եվ դա ուղղակի նիստերի ձևաչափով չի, հա, պաշտոնական նիստեր չեն։ Աշխատանքային քննարկումներ են, հեռախոսազրույցներ, ոչ ֆորմալ շփումներ, ամեն ինչ արվում է, որ հնարավորինս աշխատանքներն իրականացվեն։ Բայց դա բավարար չի։ Ես հույս ունեմ, որ այս տարի մենք 10 ավտոբուս կունենանք, եւ դա շատ լավ օրինակ կլինի, շատ լավ նախադեպ կլինի։ Շատ ողջունելի է նաեւ այն տեղեկատվության տարածումը, որ նախաձեռնում է քաղաքապետանը հենց հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների հետ կապված, դա շատ կարևոր է։ Իրազեկելու նաև հանրությանը, որ եւ քաղաքապետարանն է կարևորում, եւ մարդիկ էլ դա կարևոր են։ Բայց նորից եմ ասում, դա բավարար չէ, այսինքն պետք չի հաջորդ տարի եւս սպասել 10 ավտոբուս, այսինքն հաջորդ տարի շատ ավելին պիտի լինեն եւ ներդրումները, եւ արդյունքները, որովհետեւ նորից եմ ասում, ժամանակ չկա։ Մենք դեռ իհարկե սովորում ենք, մենք դեռ համագործակցում ենք բոլորս, որովհետև բոլորս չէ, որ շատ մեծ այդ փորձը ունենք։ Դատական պրոցեսներ, ինչպես պարոն Ալավերդյանը ասաց, դեռ համագործակցում ենք, դեռ չկան, բայց չի բացառվում, որ լինեն, որովհետև բոլոր միջոցները ընդունելի են այս դեպքում, եւ ողջ աշխարհում հաշմանդամություն ունեցող անձանց շահերը պաշտպանվել են եւ հավասար հնարավորություններ են ստեղծվել հենց այդպիսի նախադեպերի, հա, բարձրացած այդ շարժումների շնորհիվ։ Եվ օրինակ Ամերիկան, որ այսօր այդպիսին է դարձել, որևէ պաշտոնյա ուղղակի չի եկել ասել, եկեք ձեզ համար հարմարեցնենք երկիրը կամ քաղաքը։ Բավականին մեծ ուժ պիտի լինի, այստեղ շատ կարևոր է հասարակական կազմակերպությունների դերը։ Մենք սիրով համագործակցում ենք, մենք ամեն ինչ անում ենք, որ ավելին ունենանք, բայց այս տեմպերը սկզբի համար նորմալ են, բայց սա չի նշանակում, որ հաջորդ տարի, մյուս տարի եւ եկող տարիներին մենք նույն տեմպերով պիտի շարունակենք։ Իսկ ինչ վերաբերում է դատական, հա, հայցերին կամ այդ գործընթացներին, ես կարծում եմ, որ իսկապես կարելի է գտնել, կան մեղավորներ, եւ եթե մարդիկ իսկապես չգիտակցեն եւ չփոխեն իրենց վարքագիծը, իրենց քաղաքականությունը եւ աշխատանքը, ինչու ոչ, շատ հնարավոր է, որ նաև նման նախադեպեր լինեն։ Նախ քանի որ արդեն ամփոփման մենք եզրագծի վրա ենք գտնում, շատ շնորհակալություն եմ հայտնում այս գեղեցիկ հանդիպման համար, որը եւ խորհելու տեղեկ տվեց, եւ մեր գիտելիքների ինչու չէ նաեւ վերանայելու անհրաժեշտությունը մենք տեսանք, որտեղ պարտավոր չենք լինել ամեն ինչի մասնագետը, բայց պարտավոր ենք հետևողական լինել մեր լիազորությունների համար, բոլոր հիմնախնդիրների իրականացման համար, հասարակության կողմից եկած բոլոր մեսիջներին, որոնց մեզ տրվում են, եւ կարծում եմ սա լավագույն մեխանիզմներ։ Ավարտված նստաշրջան, ինչպես ասեցին, մտնում ենք ամառային շրջան, բայց սա չի նշան նախնական որ աշխատանքներն ավարտված են, բոլորս միասին արձակուրդ են գնում։ Սա այն ժամանակն է, երբ մենք պետք է պատրաստենք սեպտեմբերյան նոր նստաշրջանին մեր առաջարկություններով, մեր նոր, այսպես ասած, հաշվետվության համար թեմաները, որովհետև նայեք, հոկտեմբեր ամսին սկսվում է 15 թվականի ծրագրի նախագծի մշակումը։ Տարվա վերջին լինելու է հաշվետվություն։ Եթե մենք այս ամբողջ տարվա, ինչ որ էստեղ խոսեցինք, այս հիմնախնդիրները հոկտեմբեր ամսին չբերենք, նորից գնացքից կուշանանք, այսինքն կա քննարկումների ժամանակ, կա առաջարկությունների ժամանակ, եւ կա դրանց լուծման համար իրավական այն գործընթացի մեջ մտնելու անհրաժեշտությունը, որի համար կարծես թե լուծումներն այնտեղ են։ Իրենց բոլորիդ առաջարկում են հոկտեմբեր ամսից սկսած մի հատ այսպիսի հանդիպում եւս կազմակերպենք, եւ խմբակցությունների առաջ եւ Երևանին ինչ խնդիրներ ենք դնում, որպեսզի այդ խնդիրները քննարկենք դրանց վրա, եւ ավելի հիմնավորված արդեն ներկայացնենք եւ խմբակցությունների եւ քաղաքապետար միջոցով 15 թվականի ծրագրի նախագծի մեջ։ Երկրորդը, այն ինչ որ մենք ասում ենք, եթե ինքներս հետևողական չլինենք եւ 15 թվականի ծրագրի 14 թվականի հաշվետվության գնահատման ժամանակ ձեր ձայնը լսելի չլինի, գուցե մենք լիարժեք չկարողանանք տանք այդ գնահատականները։ Այստեղ եւս, եւ տարին ավարտվում է մինչեւ ապրիլ ամիսը, մենք հաշվետվություն տանք, մեկ անգամ եւս հանդիպենք եւ ամփոփենք, որպեսզի մեր ձայնը ավագան ու ավելի հիմնավորված լինի եւ մեր համագործակցությունը լինի ավելի արդյունավետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Բախշյան, խոսքում եք դասելու։ Ամփոփիչ։ Բարև Երևանը միշտ հաշմանդամների խնդիրները բարձրաձայնողներից մեկն է եղել, եւ հատկապես ազգային ժողովում այս պահին գտնվող հանրակրթության մասին օրենքի հետ կապված, որը համընդհանուր ներառական կրթության մասին 10% շուտով հայտարարի, մենք ունենալու ենք շատ-շատ լուրջ, այսպես ասած, նախաձեռնություններ
partaderված ենք անելու, որպեսզի այդ օրենքը իսկապես աշխատի եւ միշտ մեր ուշադրության կենտրոնում է բոլորիս, չի կարող մարդան տարբեր լինել այդ խնդիրներին, աշխատելու ենք, շնորհակալություն։ Այ, չէ, ես այդ չեմ ասում։ Մենք հասկացանք։ Այ, всё։ Պարոն Բաղդասարյան, ձերան։ Ես ուզում եմ նախև առաջ շնորհակալություն հայտնել ձեզ այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար, նման հաճելի մարդկանց հետ ստեղ գեղեցիկ տեղում խոսել շատ հաճելի է։ Ես ուզում եմ անպայման իմ շնորհակալությունը հայտնել մեր հասարակական կազմակերպությունների սիրելի մեր գործընկերներին, քանի որ մի այսպես խոսք կա, մի ձեռքը ծափ չի տալիս։ Եթե այն ամեն ինչ արվել է, չարվել համատեղ, մենք այսօր խոսալու բան չենք ունենա։ Կարմրեինք, կնստեինք։ Բայց բավականին ծավալուն աշխատանքը տարվել է եւ ես վստահ եմ, որ դեռ արվելու է ավելին։ Իհարկե համատեղ։ Ձեր օգնությամբ։ Այսքան։ Շնորհակալ եմ, մենք լավատեսենք, որ օգոստոսին 10 հարմարեցված ավտոբուսները կտեսնենք, որտեղ մենք բազմից ենք խոստումներ լսել, այս անգամ իսկապես լավատես ենք, որ ունենալու ենք եւ փորձարկելու ենք միասին։ Ավտոբուսների մասին ասացի ես, բայց օգոստոսի մասին Տիկին Բաղշյանը, խնդրում եմ։ Ես եմ այսօրվա քննարկման համար մեր հյուրերն էին Մհեր Բաղդասարյանը, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի սոցիալական ապահովության վարչության պետի տեղակալ, Անահիտ Բաղշյանը, Երևանի ավականու Բարև Երևան խմբակցության ղեկավար, Թամար Պողոսյանը, Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար, Արևիկ Խաչատրյանը, ազգային ժողովի սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի փորձագետ, Ունիսոն ՀԿ-ի ղեկավար Արմեն Ալավերդյանը եւ Զարա Բաթոյանը, հաշմանդամություն ունեցող անձանց շահերի պաշտպանության ազգային դաշինքի նախագահը։ Քննարկումը նախաձեռնել էր Մեդիա կենտրոնը Սիրահարների այգում, համագործակցության համար շատ շնորհակալ ենք եւ մենք Ամեկ Պլյուսի ինտերնետային ուղիղ եթերում ենք, կհանդիպենք։